Հայաստանն ու Վրաստանն իրար կապող նոր կամուրջ է կառուցվում Բագրատաշեն-Սադախլո անցակետում։ Հայ-վրացական համատեղ այս ծրագրի պատասխանատուները երեք հայտարարեցին աշխատանքի պաշտոնական մեկնարկը, շինարական կազմակերպությունից խոստումներ լսեցին, թե մոտ 200 մետրանոց կամուրջը կկառուցեն միջազգային լավագույն չափորոշիչներին համապատասխան, աշխատանքը կավարտեն մեկ տարուցել կարճ ժամկետում մինչև հաջորդ տարվա գարուն։ We are trying, we are planning to do the project sooner than you expect. Good. Detailed presentation. We will devote. Okay. So then let's move to Armenia. Ծրագրով նախատեսված է կառուցել երկու կամուրջ, յուրաքանչյուրը մեկ ուղությամբ և երկու երթևեկելի գոտիով։ Ծրագրի ղեկավար Իզաբելա Մուրադյանը ներագրողներին ասաց, այսօր գործածվող արդեն հնացած անգամ վնասված կամուրջն այլևս ի վիճակի չէր ապահովելու երկու երկրների միջև ուղևորափոխադրումներն ու բեռնափոխադրումները։ Անհրաժեշտ էր ավելի մեծ թողունակություն ապահովող, ավելի արագ, հարմարավետ ու տեխնիկապես հագեցած ենթակառուցվածք ստեղծել։ Հին կամուրջը կծառայի միայն վթարային իրավիճակներում որպես այլընտրանքային ճանապարհ։ Հին կամուրջը ինքը, եթե նույնիսկ ոտքով անցնեք, սահմանային կամուրջը ինքը նաև վնասված է եւ տեխնիկապես այլևս ի վիճակի չէ սպասարկել Հայաստան-Վրաստան Սադախլո Բագրատաշեն անցման կետի ապրանքաշրջանառության եւ ուղևորափոխադրումների ծավալը, բոլոր այն ծառայակաշ մեքենաները, որոնք որ հիմնականում, եթե տեսած կլինեք, մշտապես կանգնած են հերթում կամուրջի վրա։ Երկու երկրներն իրար կապող նոր կամուրջը մոտ 4 անգամ կմեծացնի ելումուտի հնարավորությունը։ Հայաստանի եւ Վրաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարներն ընդգծեցին, կամուրջը կնպաստի հարևան երկրների տնտեսական զարգացմանը։ Սահմանային ենթակառուցվածքի զարգացումն ունի ռազմավարական նշանակություն եւ լավագույնս կնպաստի հարևան պետությունների միջև փոխգործակցության աճին ու զարգացմանը։ Ռումելից ինքնեբակարդամ տեղի ռոգորցակարթողոստվից կամուրջը շատ կարևոր է ինչպես Վրաստանի, այնպես էլ Հայաստանի համար, դա սկիզբն է այն գործընթացի, որը մեզ կբերի առևտրաշրջանառության աճի։ Իմ ծածկելուի դա ախալի դագերմիլի պրոյեկտების կանիթարեմիսածվես։ Կամրջի շինարարությունն իրականացնում է թունելների եւ ջրանցքների կառուցման մեջ մասնագիտացած թունել ՍԱԴ Արիաննա իրանական ընկերությունը։ Շինարական ծրագրի ղեկավար Բեյնու Դյուսեֆյանն ընդգծում է, որ վերջին տարիներին վերակառուցվել էին Բագրատաշենի եւ Սադախլոյի մաքսատները, բայց ըստ նրա դրա արդյունքը տեսանելի կլինի միայն կամրջի շինարարության ավարտից հետո։ Հայ-վրացական համատեղ ծրագրով կառուցվող բարեկամություն կոչվող կամուրջը 9 միլիոն եվրո կարժենա։ Գումարի հիմնական մասը 7.2 միլիոն եվրոն վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկից երկու երկրների ստացած վարկային միջոցներն են։ 1.8 միլիոնի չափով կմասնակցեն Հայաստանի և Վրաստանի կառավարությունները։ Գետը հանդիսանում է Հայաստան-Վրաստան սահմանը, գետի ճիշտ մեջտեղ առանցքը, և կամուրջը նույնպես երկու կողմից հավասարապես օգտագործվող ենթակառուցվածքի, այդ պատճառով ինքը համատեղ ծրագիր է, հայ-վրացական, և երկու երկրները հավասարապես կիսում են նաև ֆինանսական միջոցները կամուրջի կառուցման մասով։ Երկու երկրների տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարները հայ-վրացական բարեկամության համար բաժակ բարձրացրին։ Վրացի պաշտոնյան կոնյակի բաժակը դատարկեց մինչև վերջին կաթիլն ու վրացական ավանդույթով Հայաստանին մաղթեց այնքան թշնամի, որքան կաթիլ կար իր դատարկ բաժակում։ Много-много дорог, и чтобы лучше жилось и армянам, и грузинам. Дай Бог всем здоровья. Сколько здесь капель, чтобы столько врагов у вас было. Ну, ладно, и нормально.